անցած շաբաթվան սուդարձով եթերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցած երկու շաբթի լորու մարզպետանում տեղի ունեցել հերթական աշխատանքային խորհրդակցությունը։ Մարզի ղեկավարը նախ անդրադարձել է սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներին։ Հավաքագրման ընդհանուր պատկերը վկայում է, որ մարզի համայնքների մեծ մասի բյուջեները այս տարի էլ իրատեսական չէին։ Հարկերի նստամիսների համամասնորեն չպլանավորելու հետևանքով որոշ համայնքներ տարեվերջին խնդիրների առաջ են կանգնում, ասել են Ալբանդյանը և փոխմարզպետներին հանձնարել հետևողական աշխատանք տանել հատկապես այն համայնքների հետ, որոնք կատարողականը չեն ապահովել տարբեր հարկատեսակների գծով։ Խորհրդակցության ընթացքում գյուղատնտեսության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը զեկուցել է, որ կառավարության աջակցությամբ մատչելիքներով տրվող բարարտանյութի գումարները հավաքագրման ընթացքի մեջ են։ Պարտքեր ունեն միայն Լուսախբյուրը, Սարահարթը, Կաթնաջուրը, Միխայլովկան և Վարդաբլուրը։ Մարզպետը հանձնարել է հետևողական աշխատանք տանել, որպեսզի կարճ ժամանակահատվածում հավաքագրվի ամբողջ գումարը։ Խորհրդակցության ընթացքում մարզի ղեկավարը նշել է, որ մարզի բնակիչներից բավականաչափ նամակներ են ստացվում կապված համայնքներում հողահարկերի ապօրինի զավթումների, ապօրինաշինության հետ, նշված վերջին խնդիրն ուսումնասիրել է Սարգիս Գոքորյանը։ Համայնքներում հողահարկերի ապօրինի զավթումներ, ապօրինաշինություններ, սրանք մեծ հաշվով համայնքային խնդիրներ են, բայց քաղաքացիներից շատերը անկախ նրանից ճիշտ են թե սխալ, իրենց հարցերին ավելի արդյունավետ լուծում տալու համար դիմում են նաև լորու մարզպետարան։ Վերջին շրջանում այդ դիմումների քանակը ավելացել է, որն էլ պատճառ դարձավ, որ մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողաօգտագործման բաժնի պետար Տակ Օհանյանին խորհրդակցության ընթացքում հանձնարարվեց հետևողական աշխատանք տանել խնդիրների լուծման ուղղությամբ։ Մարզպետի հանձնարարությամբ այս շաբաթվա ընթացքում ուրեմն համայնքներում մենք մասնակցել ենք, այսօր ես մասնակցել եմ Մարգավիթ համայնքում կայացած հողամասի աջուրդին, օրենսդրությունը պահպանելու և ասենք վերահսկողության նպատակով։ Անցած շաբաթ մեր մասնագետը եղել է այս շաբաթվա մեջ ամրակիցում։ Արտակ Օհանյանի խոսքով բնակիչների դիմումները շատ չէին լինի, եթե մարզպետարանը դրանց ժամանակին չարձագանքեր։ Քաղաքացիներին հուզող հարցերին օբյեկտիվ լուծում տալու նպատակով լոռու մարզպետարանի համապատասխան բաժինը բոլոր հարցերը իր իրավասությունների շրջանակներում տեղափոխում է օրենքի դաշտ։ Արդյունքում հայտնի են դառնում մեղավորները, եթե բնակիչներն են խախտել օրենքը կամ նրանց պահանջները չեն իրատեսական, բաժնի աշխատակիցների կողմից տարվում են բացատրական աշխատանքներ, եթե համայնքապետարաններում ինչ-որ բան այն չէ, ապա օրենքով սահմանված կարգով լուծվում է խնդիրը։ Ստացվում է, լորու մարզպետարանը հաշտարարի դեր է կատարում։ Բնականաբար միշտ էլ ցանկացած քաղաքացի ցանկանում է ավելի վերադասին, ավելի բարձր պաշտոնյաներ իրեն հարցը հասանելի դարձնել։ Եվ այստեղ թե կառավարության քաղաքականությունը, թե մարզպետարանը այսօր փորձում է ցանկացած հարցի միջամտել օրենսդրությամբ իրեն վերապահված շրջանակներում և հարցին փորձել թեկուզ բացական հարցի բացական լուծման դեպքում այնպես բացատրել քաղաքացուն, որ նա զգա, որ դա ինքը օրենքի սահմաններում չի պահանջում և իրեն ցանկությունը մերժվում է, բայց ինքը դժգոհ չգնա։ Օհանյանի խոսքով հիմնական դիմում բողոքները վերաբերում են արդեն դատարան մտածողային վեճերին, բանն այն է, որ կան հողային վեճեր, որոնք երկար տարիներ անգամ դատարանում լուծում չեն ստացել։ Անկախ այս հանգամանքից մարզպետարանի միջամտությունը գործին բերում է վերջնական արդյունքի, վստահեցնում է լոռու մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողաօգտագործման բաժնի պետը։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը մարզպետանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանի և մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի հետ իր աշխատասենյակում ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Իվան Վոլինկինին և Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Եվգենի Կոնիշևին իրենց տիկնանց հետ։ Հանդիպման մանրամասները հրապարակվել են Լոռու մարզպետանի պաշտոնական lorri.gov.am կայքեջում, դրանք ներկայացնում է Իմ գործընկերը։ Տանտերերին շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար դեսպանն ասաց, որ պաշտոնավարման անցած 6 ամիսներին հիմնականում աշխատել է մայրաքաղաք Երևանում և այժմ անհրաժեշտություն է առաջացել այցելել նաև հանրապետության տարածաշրջաններ։ Ինչպես ինքը դեսպանը նշեց, այցելը լոռու մարզ զուտ ճանաչողական է և նպատակ ունի անմիջականորեն ծանոթանալ տարածաշրջանին, նրա ղեկավարությանը։ Նա հույս հայտնեց, որ այսուհետ առիթ կունենան ավելի հաճախ այցելելու լոռի, կփորձեն էլ ավելի ընդլայնել ու ամրապնդել փոխշահավետ համագործակցության հիմքերը, կաշխատեն միջնորդական հնարավորություններով
հնարավորությունները գործադրել մարզում ռուսական կապիտալի ներդրումների, գյուղատնտեսության, զբոսաշրջության, ծավալման եւ այլ համատեղ ծրագրերի իրականացման համար։ Այս առումով դեսպանը կարևորեց Ռուսաստան-Հայաստան մաքսային միություն երրորդ միջտարածաշրջանային բավականին ներկայացուցչական համաժողովը, որը նոր հեռանկարներ է խոստանում երկու երկրների փոխհամագործակցության ուղղությամբ։ Ողջունելով հյուրերին այցելության համար Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը բարձր գնահատեց արդեն իսկ առարկայական հայ-ռուսական համագործակցությունը քաղաքական, տնտեսական, ռազմատեխնիկական եւ հումանիտար ոլորտներում, խոսեց հայ-ռուսական տարածաշրջանային երրորդ համաժողովի շրջանակներում, բոլորովին վերջերս Ստավրապոլի մարզի պատվիրակության ընդունման ու պայմանավորվածությունների մասին։ Այս հարցում, ինչպես ասաց մարզպետը, ինքը կողջունի դեսպանի կողմից ցանկացած առաջարկություն, ապա Նալբանդյանը նպատակահարմար գտավ հագեշտ ներկայացնել Լոռու մարզը, աշխարհագրական դիրքը, տնտեսական պոտենցիալը, մշակութային արժեքները, դեմոգրաֆիկ պատկերը, մարզի արդյունաբերական պոտենցիալի վերաբերյալ հագեշտ խոսք ասաց Լևոն Ասլանյանը։ Նույն օրը Ռուսաստանի Դաշնության դեսպանն ու հյուպատոսը հյուրընկալվեցին Վանաձորի քաղաքապետարանում, զրուցեցին քաղաքապետ Սամվել Դարփինյանի հետ, ապա այցելեցին Վանաձորի ռուսական ուղղափառ եկեղեցի և կերպարվեստի թանգարան։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Անցած շաբաթ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը կատարել է քաղաքացիների ընդունելություն։ Մարզպետարան դիմաց քաղաքացիներին հուզող հարցերին ավելի սպառիչ պատասխան տալու նպատակով ընդունելությանը մասնակցել է նաև մարզպետարանի մի շարք վարչությունների ու բաժինների պետեր։ Մարզի ղեկավարն ընդունել է 15 բնակչի, ովքեր մարզկենտրոն են գնացել Արևածագ, Վահագնի և Պուշկինո համայնքներից։ Մարզպետը խոստացել է բավարարել ֆինանսական օգնության և առողջապահական անվճար բուժօգնություն ստանալու ակնկալիքով դիմաց երկու քաղաքացիների խնդրանքը։ Աշխատանքային վեճի պատճառով աշխատավայրում խնդիրներ ունեցող մեկ մանկավարժի մարզի ղեկավարը խոստացել է հստակ պատասխան տալ լրացուցիչ ուսումնասիրությունից հետո, իսկ կենսաթոշակային տարիքի մեկ ուսուցչուհու, ով խնդրել է երկարացնել աշխատանքային պայմանագիրը, Լոռու մարզպետը պարզաբանել է, որ նման քայլի գնալ կառույցը չի կարող, քանի որ աշխատաշուկան լի է մանկավարժական կրթությամբ երիտասարդներով, ովքեր աշխատանքի տեղավորման խնդիր ունեն։ Շարունակում է ուրախնդիր մնալ բնակարանային պայմանների բարելավման հարցը։ Այս խնդրով դիմաց 4 քաղաքացիներին մարզպետը պարզաբանել է, որ երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած քաղաքացիների բնակարանային ապահովման ծրագիրը ավարտին կհասցվի հաջորդ տարին։ Ինչ վերաբերում է 4-րդ կարգի վթարայնության բնակարաններին, ապա բնակիչներից մեկի հարցինի պատասխան Նալբանդյանը տեղեկացրել է, որ կառավարությունը ֆինանսական միջոցների բավարար առկայության դեպքում այս խնդրին կանդրադառնա հավանաբար հաջորդ տարիներին։ Որոշ քաղաքացիների էլ խորհուրդ է տվել դիմել համայնքապետարան։ Պարզաբանումներ են տրվել նաև կենցաղային բնույթի հարցերով ներկայացած քաղաքացիներին։ Պատմական գուգարքը և Լոռին հարյուրամյակներ շարունակ հանդիսացել են հայ և վրաց ժողովուրդների քաղաքական, տնտեսական, մշակութային ու հոգևոր շփումների թատերաբեմ, որտեղ երկու ժողովուրդները փոխշփումների միջոցով միմյանց են փոխանցել կուտակած փորձը փոխադարձաբար կրել մշակութային հաստեցություններ։ Երկու երկրների խորհրդարանների ղեկավարների հանդիպման վայրը Լոռին ընտրելը թերևս պայմանավորված էր նաև պատմական փորձով ու ավանդույթներով։ Դեկտեմբերի 14-ին Զորագետում մեկնարկեց Հայաստան-Վրաստան խորհրդարանական պատվիրակության համատեղ համաժողով։ Հայաստանի և Վրաստանի ազգային ժողովի պատվիրակությունների կազմում են շուրջ 50 անդամներ, խորհրդարանների նախագահները, փոխնախագահներ, երկու երկրների տնտեսական զարգացման, արտաքին հարաբերությունների և այլ մշտական հանձնաժողովների նախագահներ, տեղակալներ, տարբեր գերատեսչությունների ղեկավարներ և ներկայացուցիչներ։ Վրաստանի խորհրդարանի նախագահին Նովիկ Աբրահամյանը դիմավորում է հյուրանոցի բակում, այնուհետև ուղեկցում դահլիճ, որտեղ կարճատև զրույցից հետո Թուֆենկյան հյուրանոցի կոնֆերանս դահլիճում սկսվում է խորհրդարանական պատվիրակությունների համատեղ նիստը։ Ողջույնի խոսքով հանդես է գալիս Նովիկ Աբրահամյանը, ով խոսում է նաև երկու պետությունների միջև միջխորհրդարանական կապերն ամրապնդելու և ընդլայնելու երկու ստեք պատրաստակամության մասին։ Նովիկ Աբրահամյանը շնորհակալություն է հայտնում ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար Անդրեյ Սարոկինին այս հանդիպումը կազմակերպել ու գործում աջակցության համար։ Անկախությունից հետո Հայաստանի և Վրաստանի միջև հարաբերությունները հասել են բարձր մակարդակի, ինչը կայուն հիմք է հանդիսանում փոխշահավետ համագործակցության դինամիկ զարգացման համար։ Հովիկ Աբրահամյանը նշեց, որ այս ձևաչափը նորամուծություն է խորհրդարանում և երկու խորհրդարանների միջև համագործակցության նոր մշակույթ է։ Երկու երկրներն այսօր ակտիվ համագործակցում են տրանսպորտի, հեռահաղորդակցության, գյուղատնտեսության և մի շարք այլ ոլորտներում։ Ինչպես ձեզ հայտնի, Հայաստանը նախաձեռնել է Հայաստանի Հանրապետության հյուսիսային 3 սահմանային անցակետերի Բագրատաշենի, Բավրայի և Գոգավանի արդիականացման
համապարփակ ծրագիր շուրջ 60 միլիոն եվրո արժողությամբ։ Նորանցագետի շինարարությունը մեկնարկել է 2013 թվականի սեպտեմբերին։ Շինարարական աշխատանքների իրականացման հարցում անհրաժեշտ է սերտ համագործակցություն վրացի գործընկերների հետ, մասնավորապես Բագրատաշենի նոր կամուրջի շինարարության հարցում, ինչպես նաև Բավրա անցագետի ճանապարհային հանգույցի տեղի ընտրության հարցում, ցավոք այս հարցերում դեռևս չկա լիարժեք համագործակցություն։ Ազգային ժողովի նախագահը նշեց, որ հայկական կողմը մեծապես կարևորում է միջխորհրդանական կապերի դերը միջպետական հարաբերությունների զարգացման գործում։ Այս համատեքստում կարևորվում է խորհրդարանական հանձնաժողովների գործունեությունը։ Այս ամենը արվում է մեկ նպատակով՝ ելավելի ամրապնդել և ընդլայնել երկու բարեկամ ժողովրդների միջև դարևոր բարեկամությունը և մեր երկու պետությունների միջև ռազմավարական համագործակցությունը իննպաստ խաղաղության և կայունության հաստատման ու փոխվստահության մտորդի ձևավորմանը տարածաշրջանում։ Վրաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Դավիթ Սուպաշվիլին իր ելույթում նշեց, որ Վրաստանի կառավարությունը կարևորում է երկու խորհրդարանների միջև համագործակցությունը։ Ազգային ժողովի նախագահ հույս հայտնեց, որ ապագայում երկու խորհրդարանները կսկսեն ակտիվ համագործակցությունը։ Մի քանի ոլորտներում այժմ մշակվում են համագործակցության ուղիներ։ Երկու օրվա ընթացքում մենք մեր հայ գործընկերների հետ քննարկելու ենք բոլոր այն հարցերը, որոնք անհանգստացնում են մեր երկրներին, մեր ժողովուրդներին։ Պետք է անել հնարավորը, որպեսզի երկու երկրները զարգացնեն հարաբերությունները, և սա շատ լավ սկիզբ է ներկա խորհրդարանների համար։ Այս գումարման խորհրդարանների միջև սա առաջին հանդիպումն է։ Հայ-վրացական միջխորհրդարանական համագործակցության հեռանկարները խորագրող խորհրդաժողովը կամփոփվի դեկտեմբերի 16-ին։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդումը շարունակում ենք համայնքային նորություններով։ Լոռու մարզի Գուգարք համայնքում նոյեմբերի 24-ին տեղի ունեցած հրդեհի հետևանքով տուժած ընտանիքների բնակարանով ապահովման հարցն անհատույց լուծելու նպատակով կառավարությունը որոշել է Լոռու մարզպետարանին հատկացնել 21 միլիոն դրամ։ Նույն օրը Վանաձորի համայնքային ակտիվ խումբն իրականացրել է համակաղակային դրամահավաք, որի արդյունքում հավաքվել է 700 000 դրամ։ Սպասվում է, որ մինչև 2014 թվականը կամ հունվարի վերջին կլուծվի 6 ընտանիքների բնակարանների հարցը։ Մեծավանում մշակվող գյուղատնտեսական կուլտուրաներն են ցորեն, գարի, կարտոֆիլ։ Արտադրված կարտոֆիլի բերքը, սակայն, շատ գյուղացիներ նախորդ տարի օգտագործել են որպես անասնակեր։ Ասում են, կարտոֆիլն ավելի մատչելի է, քան խոտը։ Նախորդ տարի գյուղում ցանվել է 120 հեկտար ցորեն և գարի։ Բերքատվությունը լավ է, կարտոֆիլի բերքից ևս գյուղացիները դժգոհ չեն։ Այս տարի էլ 150 հեկտար աշնանացան է ցանվել։ Հողագործության զարգացման հիմնական խոչընդոտը գյուղտեխնիկայի բացակայությունն է, ասում է Մեծավանի գյուղապետը։ Գյուղապետարանի միջոցով մի հատ Բելարուս նոր տեխնիկա ենք առել, ըստ հիմնականում թրթուրավոր երկու հատ տեխնիկա է պետք վարելու համար, վարության կազմակերպելու համար։ Ու մնացածը, այսինքն նախկիներ արդեն 10-20, 25, 30 տարվա լրիվ արդեն մաշված են, դրանով հնարավոր չի գյուղատեսություն զարգացնել։ Հողագործությունը չի զարգանում, փոխարենը գյուղում ամեն տարի ավելանում է անասնագլխաքանակը։ Գյուղացիները բարձր կատնատվությամբ անասուններ են ձեռք բերել, հիմնել փոքրիկ տնտեսություններ ու կաթի վերամշակման արտադրամասեր։ Թեկուզ փոքր քանակով, սակայն սա ևս գյուղացիների համար զբաղվածության խնդիր է լուծում։ Սակայն մեծավանցիների հիմնական եկամուտը ստացվում է Ռուսաստանի Դաշնությունից։ Գյուղապետն ուրախությամբ նշում է, որ ընտանիքով տեղափոխվողներ գրեթե չեն լինում։ Արտակին աշխատանքի շատ են կնում ու փարքաստու բոլորներ վերադառնում են, արդեն մի ամսի համարյա կեսը եկել են, վիճակները լավ արդեն։ Ու ես դրանով եւ հույս եմ ունենում, որ հարգելի տոկոսը կբարձրացնեն, կլինի։ Դե ապրելակերպը լավ է, սկսել են հարսանիքներ արդեն, կնունք, ծնունք, այդպես լավ, վիճակները լավ, ապրոստը լավ։ Եթե երիտասարդ ընտանիքները սոցիալ կենցաղային խնդիրները կարողանում են լուծել արտագնի աշխատանքով ու չեն դժգոհում, ապա գյուղամիջում ամեն օր հավաքվող տարեց թոշակառուների խոցակցությունների թեման իրենց ցածր եկամուտն է ու դրանով պայմանավորված խնդիրները։ Ես ստանում եմ թոշակ 15,000, 15,000 ով ես կարամ ապրեմ։ Էսից մի օր նրանից եմ պապիրոս ուզում, մի օր նրանից եմ ուզում, էսից յոլա եմ կնում։ Մենք իմ նման sense թելերն սրանից հավաքելով գործեմ, ծախիմ ապրիմ։ Ով որ Ռուսաստան մարդ ունի, մի կերպ, այն էլ Ռուսաստանի փողն դարերը ջի է խուտա։
Վերջին 2-3 տարվա ընթացքում մեծավանում բազմաթիվ խնդիրներ են լուծվել վերանորոգվել է գյուղի արվեստի դպրոցը մանկապարտեզը, որտեղ երեխաների թվի ավելացման պայմանավորված գյուղում նաև նախակրթարան է բացվել, որտեղ այժմ հաճախում են 40 երեխաներ։ Մասնակինորոգվել են հիվանդանոցը, արվեստի դպրոցը, գյուղ տանող ճանապարհի մի հատվածը։ Մեծավանում խնդիրներ կան կապված ջրամատակարարման հետ, ներքին ցանցը մաշված է, մեծ են ջրի կորուստները։ Նախորդ տարի 3.5 կիլոմետր ջրագիծ է նորոգվել, սակայն նորացման կարիք ունի գյուղի ողջ ներքին ցանցը։ Առկա է նաև գյուղամիջյան ճանապարհների վերանորոգման խնդիր։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մեծավանից, Մարսպետարանի ժամ։ Ստեփանավանի տարածաշրջանի Կողես համայնքում գյուղատնտեսական նշանակության հողերի մեծ մասը մշակվում է։ Գյուղացիները զբաղվում են կարտոֆիլի հացահատիկային կուլտուրաների մշակությամբ։ Կողեսում ևս հողերը հիմնականում մշակվում են կոլեկտիվ տնտեսությունները, իսկ գյուղացիներն, ովքեր իրենց հողը հանցնել են կոլեկտիվին, ժամանակին ստանում են բերքը։ Կոլեկտիվները վճարում են նաև հողի հարկը, արդյունքում համայնքն ապահովում է սեփական եկամուտների 100% հավաքագրում։ Կողեսեցիների մեծ մասը հողերը հանձնել է կոլեկտիվ տնտեսությունների։ Կարինե Դալակյանը ևս նախընտրել է հողը ժամանակավոր տրամադրել կոլեկտիվին, պայմաններից գոհ է և գումար են վճարում և բերքից են բաժին հանում, անկախ տարվա բերքատվությունից։ Շատ գոհ ենք, թե գումարը, թե բերքը, եթե շատ չտան, քիչը չեն տալ։ Կողեսում զարգանում է նաև անասնապահությունը։ Կարինե Դալակյանը նախորդ տարի 2 հորթ է ձեռք բերել։ Ամուսինն ամեն տարի մեկնում է արտագնա աշխատանքի։ Այս տարվա վաստակած գումարը ծախսել են այդ նպատակով։ Մտադիր է նորից զբաղվել անասնապահությամբ, քանի որ տարիներ առաջ ընտանիքով տեղափոխվում էին Ռուսաստանի Դաշնություն ու անասունները վաճառել են։ Ասացին գնանք ընդեղ բնակչություն հաստատենք, բայց չհարմարվեցի։ Ապրանքը լրիվ ծախեցի ու գնացի, բայց նորից այս տարի սկսել եմ։ Շատ չեմ գոյնը, 2-3, ես որ գյուղի չեմ հեռանալ, ինչքան ուզում ասենք, հարց ունեմ, տղա ունեմ, ամուսնացած, իրանց ընտանիքներով թող գնան քաղաքներում ապրեն, բայց ես գյուղից դուրս չեմ գա։ Գյուղը 2 տարի առաջ գազիֆիկացվել է, սակայն գյուղացիները վառելափայտ են օգտագործում, թեև փայտն էլ մատչելի չէ։ Համայնքի հիմնախնդիրների մեջ կարևորվում է միջհամայնքային ճանապարհի նորոգումը, Ստեփանավան Ալավերդի հանրապետական նշանակության ճանապարհի Ագարակ Ալավերդի հատվածը լուրջ խնդիրների առաջացնում Կողեսի ու Հարակից գյուղերի համար։ Վատ ճանապարհների պատճառով շտապօգնության մեքենաները Ստեփանավանի տարածաշրջանի վերջին գյուղ Կողես հասնում են 1 ժամվա ընթացքում, իսկ ձմռանամիսներին խնդիրն ավելի է սրվում։ Բայ, մենակ գնանք, հետ գանք, արդեն մենք հիվանդ ենք, դուք մտածեք, որ ստե հիվանդներ են լինում, որ տեղափոխում ենք, այ, ամրաններ, հայրիկս վատեր, սրտի վիճակը, շտապօգնություն եմ զանգել, ու ապշել էի, որ այդ շտապօգնությունը, նու ժամ 40 րոպեից իմ մոտ էր։ Այդ բավականին հրաշք բան էր, որ այդքան շուտ եկավ։ Ճանապարհների վերանորոգման հարցով գյուղացիները նամակով դիմել են նաև Հայաստանի Հանրապետության նախագահին, սպասում են պատասխանի։ Վատ ճանապարհների պատճառով խնդիր է նաև բերքի իրացումը։ Վրաստանի Հանրապետությունից բեռնատար մեքենաները հասնում են միջև Ագարակ, որտեղ ճանապարհն ասֆալտապատված է, իսկ ճանապարհների վերանորոգման դեպքում հնարավոր կլինի արտադրված բերքն իրացնել տեղում։ Ձմռանը առատ տեղումների ժամանակ առանց այդ էլ վատ ճանապարհներն անանցանելի են լինում։ Այդ պատճառով ավտոբուսները գյուղ չեն հասնում, գյուղով անցնում են Ալավերդի Ստեփանավան և Ստեփանավան Վանաձոր ավտոբուսները։ Ուսուցիչներ ունենք եկող, շատ ժամանակ զանգում են տնօրենին, բա գիտեք, չեն կարողանում գանք, ինչ անի, մեկ չգան, երկու չգան, ոնց կարելի ա, չէ, ահա որ դժվար է։ Ճանապարհները մեր մեխն ա, հարցերի հարցը, որ չգիտեմ, իսկապես ահա որ ա։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Նախկինում հունաբնակ Յաղդան գյուղում ազգությամբ հույն 2-3 ընտանիք է բնակվում, մյուսները դեռևս 90-ական թվականներին տեղափոխվել են Հունաստան, իսկ դատարկ առանձնատներում բնակություն են հաստատել նրանց բարեկամները։ Յաղդան գյուղը 212 ծուխ ունի, այսօր բնակեցված է միայն 80-ը։ Գյուղը ժամանակավոր բնակիչներ ունի Վանաձորից, Երևանից, Ալավերդուց, Հարևան գյուղերից և նույնիսկ Վրաստանի Հանրապետությունից։ Գյուղից տեղափոխված ընտանիքներից այս տարի վերադարձել է 1 ընտանիք։ Գյորգյոս Գյորգակիսի հայրենիք տեղափոխվելու պատճառը մեկն է՝ Հունաստանում ստեղծված ֆինանսատնտեսական ճգնաժամը, որն անհետևանք չի մնացել հատկապես նախկին հայաստանցիների համար։ Ամրանը տեղափոխվել է ու հետ գնալ Գյորգյոսը չի պատրաստվում, ասում է, Հունաստանից հիմա շատերն են տեղափոխվում, մեծամասամբ եվրոպական երկրներ, սակայն ինքը նախընտրեց վերադառնալ Հայաստան, հայրենի Յաղդան։ Ես ընդհանրապես ես գեղն եմ սիրել, ես 20 տարի քաղաքի մեջ եմ ապրել, դի սաղ փողով ենք առնում։ Դա իմ դուրը չի գալի, իմ սերը հետա, որ դու քո ձերով արտադրես,
pat valat lăsnes, iman ați vor une zapasunes. Pai să ti e te ce să-și hatel, vse, curați martis. Կինը դեռևս Հունաստանում է, սակայն որդու Հունաստանում զինվորական ծառայության ավարտից հետո նա էլ մշտական բնակություն կհաստատի Հայաստանում։ Հատկապես տղամարդկանց համար հիմա այդ երկրում աշխատանք չկա, ասում է Գյորգյոսը։ Դժվարությունները շատ են ու դրանք հաղթահարել կարողանում են ոչ բոլորը։ Դա է պատճառը, որ շատ ընտանիքներ վերադառնում են։ Ռուսաստանից ով եկել են Հունաստան, դրանք արդեն հետ են գնացել։ Չկա, դի ժողովուրդ չի մնացել։ Հույները մենակ Սալոնիկի շրջանը մի տարվա մեջին 13,000 դուրս են եկել, մենա Գերմանիա, 100%-ից գնացողներից մի աշխատը մեն տղամարդկից մի 15%, մի շատը գնում է Ռուսաստաների վրա աշխատը մեն։ Ես մենակ մի բան գիտեմ, մեր հայրենիքի, մեր Հայաստանի պես տեղ չկա։ Տատյանա Արսիևան որդու վերադարձի համար անչափ ուրախ է, ինքն էլ տարիներ առաջ մեկնելու Հունաստան մշտական բնակության, սակայն հարմարվել չի կարողացել, թոռների հետ վերադարձել է Եղդան։ Զբաղվում է անասնապահությամբ, ի տարբերություն շատ համագյուղացիների հողը կոլեկտիվ տնտեսությանը չի անցնել, թոռների օգնությամբ մշակում է, կարողանում է ստացված բերքը վաճառել ու հոգալ տանկարիքները։ Տատյանա Արսիևան Եղդանում հայտնի է իր աշխատասիրությամբ, հենց այդ աշխատասիրության արդյունքն էլ լիքը մառաններն են։ Մի որ ասեմ, ասել դեմ փողոք չի դեմ, մի տարի ես կեղի մեջ չեմ ասիրովա, եկավ ինձանիս կեղի մեջ ապրմա կարտոլ ասմատոր ինձ փողով, են տարի էլ 200-250, ես էլ ասեցի 500 դրամակիլոն, վայացավ, նեղացավ գնաց, ասեղ չի ամոչ ես անում, կեղի մեջ ապրմ ես, կարտոլը դու էլ փողունեց ես էլ, կա մեջին լոտ ուրել կա, խոչաղել կա, ով խոչաղա, ամարը կրտնմա, որտեղ էլ գնաս, չասես գնամ Հունաստան, ընտեղ էլ տահաշատ պտի կրտնես, որ ունենաս, ով կրտնմա ունենմա, ով էլ չի կրտնմ։ Կարտոֆիլից բացի պահեստավորված է նաև ցորեն, գարի անասունների համար էլ անհրաժեշտ քանակի անասնակեր։ Գյուղում կյանքը հեշտ չէ, սակայն սեփական աչքով է համոզվել, որ օտար երկրում էլ ամեն ինչ հեշտ չէ, աշխատանք չլինելու դեպքում այնտեղ էլ վատ են ապրում։ Ապրում ենք, լավ, ով չրչարվում է, ով քրտին կաթափում, այն տարիքի գորա չի, ով աշխատանք սիրում է, բանը տարիքով չի, ով էլ չի ուզում, սաղոր կնստի, կուշետքի վրա, կոֆի կխմի, ման կգա, կկսվի, բան կանի, այս ինձ է մեր բանը։ Այս գյուղատնտեսական տարին Եղդանում աննախադեպ է եղել, ասում է Տատյանա տատը, տոննաներով բերք են ստացել բոլոր եղդանեցիները, մյուս տարի էլ մտադիր է ավելացնել իր ցանկատարածությունը, քանի որ արդեն որդին է վերադարձել։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Անցած գրեթե ամբողջ շաբաթվա ընթացքում Լոռու մարզում չդադարեցին ձյանառատ տեղումները։ Բոլոր տարիների պես այս տարի էլ ճանապարհները սառույցից ու ձյանհաս չրտից մաքրող կազմակերպությունները չակերտավոր առակնգալի եկան։ Մարզի մի շարք միջամայնքային ճանապարհները այդպես էլ աղցանող կամ ավազ շախտվող մեքենաների երես չտեսան, եթե տեսան էլ, ապա ուշացած։ Իսկ քաղաքներում այդպես էլ ձնածած են մնում հատկապես ծայրամասային թաղամասերը։ Ցավոք այս ամենն անհետևանք չմնաց։ Մշակութային անցուդարձ։ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան թիվ 3 հիմնական դպրոցը նշում է հիմնադրման 160-ամյակը։ Այդ առիթով դեկտեմբերի 10-ին Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում կազմակերպվել էր հանդիսավոր միջոցառում։ Հազարամյակների պատմություն ունեցող ժողովրդի համար 160 տարին բոլորած կրթօջախ ունենալը թերևս այնքան էլ զարմանալի չէ, հաշվի առնելով այն, որ հայերի համար կրթությունը միշտ առաջնային է։ Ավելի քան 1.5 դարապրած դպրոցն այսօր էլ շարունակում է իր գիրկը կանչել հարյուրավոր մանուկների։ Մեծ լորեցու Հովհաննես Թումանյանի անունը Վանաձորի թիվ 3 դպրոցը կրում է 1924 թվականից, երբ բանաստեղծի մահվան տարելիցի կապակցությամբ կառավարությունը որոշեց դպրոցն անվանակոչել։ Այս տարիների ընթացքում դպրոցը բավականին լուրջ ձեռքբերումներ է ունեցել, այսօր էլ դպրոցի սաները զբաղեցնում են բարձր պաշտոններ կամ ղեկավարում են ուսումնական հաստատություններ։ Դպրոցի հիմնադրման աջակցել է եկեղեցին, և այսօր էլ հենց եկեղեցու օրհնությամբ է դպրոցը նշում իր Հոբելյանը։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի անունից դպրոցի Հոբելյանը շնորհավորեց և բարեմաղթանքի ջերմ խոսքեր հղեց մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սայադյանը։ Լավագույն ուսուցիչներին մարզպետի կողմից հանձնվեցին նաև շնորհավորագրեր և ծաղկեփնջեր։ Միջոցառման ընթացքում երեստական կատարումներով հանդես եկան դպրոցի աշակերտներն ու ուսուցիչները։ Թիվ 3 դպրոցը երևի թե ոչ միայն մեր քաղաքի, այլ նաև մեր մարզի ամենատարեց դպրոցը կարող է հպարտանալ և հուսով եմ,
համոզված եմ, ինչպես նախկինում, հետագայում նույնպես, դպրոցը հպարտանալու է իր շրջանավարտներով։ Բանաստեղծուհի Լենա Անթարանյանը ստեղծագործական բեղնավոր գործունեության համար բազմաթիվ պատվոգրերի ու շնորհակալագրերի է արժանացել։ 60-ամյակի առիթով պարգևատրվել է Մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի գրողների միության գրական վաստակի համար մեդալով, Բանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի կողմից էլ պատվոգրի քաղաքի մշակութային կյանքում ունեցած մեծ ավանդի համար։ Ծնունդով ոծնեցի Լենա Անթարանյանը դպրոցն ավարտելուց հետո գալիս է Վանաձոր։ Բանաստեղծուհին սիրահարվում է քաղաքին ու որոշում մնալ։ Ուսանողական տարիներին էլ կայց թերթում տպագրվում են նրա առաջին բանաստեղծությունները։ Գրողներից շատերը կարդալով դրանք շտապում են ծանոթանալ Անթարանյանի հետ։ Այսպես կարճ ժամանակ անցնադառնում է Լոռու մարզի գրողների տան բնակիչներից մեկը։ 1973-ին արդեն երիտասարդ ձայներ գրքի մեջ լուրջ գրողների կողքին ներկայացվում են նաև նրա բանաստեղծությունները, իսկ 1977-ին արդեն ծառեր բանաստեղծությունների ժողովածուն է տպագրվում։ Եթե բան ես գրել, եթե ինչ-որ բան ես տվել ես աշխարհին, դա արդեն ժողովրդինն է։ Երբ որ գիրքը տպագրվեց, դա արդեն քոնը չի։ Բանաստեղծությունը դա հասավ տեղ, մարդուն հասավ, երեխային, ընդհանրապես, սա արդեն քոնը չի։ Դու ձերբազատվել ես նրանից, որովհետև նա պիտի ծնվեր։ Ժամանակին, երբ Հայաստանի գրողների միությունը քարոշցության բյուրո ուներ արձակագիր Վարդգես Պետրոսյանի նախագահությամբ, բանաստեղծուհին վստահում են Լոռու մարզային քարոշցության բյուրոյի լիազորի գործը։ Այդ տարիներին Անթարանյանին սկսեցին հյուրընկալվել հայտնի գրողներ։ Երբ որ գրողներ էին գալիս, ես սիրով ընդունում էի նրանց, և այնքան միամիտ ու ազնիվ էի վերաբերվում բոլորին, այդ մեծ գրողներին, որ նորից եմ կրկնում, երջանիկ եմ, որ ես տեսա այդ գրողներին, դա Համուսահյաններ, Սիլվա Կապոտիկյաններ, Վահագն Դավթյաններ, Հրաչյա Հովանիսյաններ, հավատացեք, որ այս բոլոր այդ մեծ գրողները այս տան մեջ մի կտոր հաց են կերի։ Բանաստեղծուհին, սակայն, ամենաշատը տպավորվել է Հովհաննես Շիրազի հետ հանդիպումից։ Շիրազը եկավ, թե կարդացեք Լոռվա գրողներ, կարդացեք, այստեղ մեր մեծ գրողներն էին, Ռազմիկ Պողոսյան բանաստեղծը, Գրետա Մկրտչյանը, Մհեր Բեժանյանը, Նորիկ Սաֆարյանը, Վերջը, Գալուս Գալուսյան, մենք այսպես, և ես էլ էի, բախտս բերել էր, ես էլ էի այստեղ, և երբ որ ասաց կարդացեք, ես չգիտեմ ինչի նայեցի Շիրազի երեսին ու ծառ բանաստեղծությունը մի քիչ ջղային տոնով սկսեցի կարդալ ասելով, ծառ, մի շողշող այդպես, մի ձգվիր վեր այդպես, մի քիչ խոնար եղիր, մի քիչ համեստ եղիր, որ շատ քար չկցեն, որ չկտրեն։ Ասեց, «Էսիկ դու ես գրել»։ Ասեցի, «Հա, վարպետ»։ Ասեց, «Էսոն չտաս, էսոն կգողնամ»։ Ստեղծագործական ուղին այսքանով չսահմանափակվեց։ Իրար հետևից տպագրվեցին «Մոռացվածների երգը», «Թափուր կարամատույցը» գրքերը։ Բանաստեղծուհին նաև հանդես եկավ անթոլոգիաներով։ Վերջին ժամանակներում էլ լույս տեսավ «Վերջին ժպիտ բանաստեղծությունների» ժողովածուն։ Անթատ մտածում էի, դեր ինչ կարևոր է հիմա այդ գիրքը տպագրվի, չտպագրվի, հավաքված էր այդպես ֆլեշկայի վրա, և երբ որ հանկարծ ասում էին, այս չես գրում, այս ինչի չես տպագրվում, ասում էի, փնտրվում է Հովանավոր, և եղավ, որ զանգահարեցին նախարարությունից, մշակույթի նախարարությունից, ասացին, որ պատրաստեք ձեր գիրքը, դուք արժանացել եք այն հրթական այն ցուցակի մեջ եք, որտեղ դուք էլ պիտի պետական աջակցությամբ տպագրվեք։ Գիրքն արդեն ընթերցողների սեղանին է, գրքում ցավը հակակշվում է սիրով, նույնիսկ ծերերը հոգևարքի մեջ նորից են սիրահարվում։ Բանաստեղծուհու սերը կարոտ է, սերը հուշ է, սերը իր կենսագրությունն է։ Լենա Անթարանյանն իր նոր ժողովածուն վերնագրել է «Վերջին ժպիտ»։ «Ժպիտը բարություն է», ասում է նա։ Բանաստեղծուհու անսահման բարությունը ժողովածուին հաղորդել է անվերջանալի ժպիտի քնքշանքը։ «Ժպիտը բարություն է», ասում է նա։ Բանաստեղծուհու անսահման բարությունը ժողովածուին հաղորդել է անվերջանալի ժպիտի քնքշանքը, որը վերածվելով բարի ու խոսքի խաղաղեցնող բնույթ ունի։ Մերի Կոլոլյան, Վիկտորիա Կարապետյան, Լիլի Դյոլչյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամ հաղորդումներ, ցտեսություն եւ ամենաթերի։